Մի անգամ մի աղջիկ գնաց եկեղեցի եւ քանային խնդրեց գալ իրենց տուն եւ աղոթել անկողնում կանված իր հոր առողջության համար։ Մտնելով սենյակ, քահանան տղամարդու մահճակալի կողքին աթոռ տեսավ եւ կարծես թե տարեց մարդը գիտեր իր գալու մասին։ «Դուք ինձ սպասում եք?» հարցրեց քահանան։ «Ոչ, իսկ դուք ով եք?» պատասխանեց հիվանդը։ «Ես քահանա եմ. Ինձ ձեր աղջիկն է հրավիրել, որ աղոթեմ ձեր առողջության համար. Երբ ես տեսա դատարկ աթոռը, կարծեցի, թե գիտեիք իմ այցի մասին եւ այն ինձ համար եք դրել»։ «Հա, աթոռը», ասաց հիվանդը եւ ցածրացնելով ձայնը շարունակեց։ «Ես ոչ ոքի չեմ ասել այս մասին. Իմ ամբողջ կյանքի ընթացքում ես հաճախ եմ գնացել եկեղեցի եւ այնտեղ ասում էին, որ պետք է աղոթել, լսել քահանաների աղոթքները, որ աղոթքը ջերմացնում է մարդու սիրտը, սակայն բոլոր աղոթքները մտնում էին իմ մի ականջը, իսկ մյուսից դուրս գալիս. Հետո ես դադարեցի աղոթել. Եվ միայն 2 տարի առաջ իմ լավ ընկերն ասաց, որ աղոթքը Աստծո հետ զրույց է. Նա ինձ խորհուրդ տվեց նստել մի աթոռին, կողքից ուրիշ աթոռ դնել և պատկերացնել, որ Հիսուսը նստած է դրա վրա. Չէ՞ որ նա ասել է, որ մեզ հետ է հավերժ. Եվ ընկերս ասաց, որ սկսեմ պատմել այն ամենը, ինչ ինձ անհանգստացնում է, և ուշադիր լսեմ, ինչպես որ հիմա ձեզ եմ լսում. Ես փորձեցի և ինձ շատ դուր եկավ, սկսեցի օրեկան 2 ժամ այդպես զրուցել, բայց դա այնպես եմ անում, որ աղջիկս չտեսնի, քանի որ կարող է մտածել, թե խելագարվել եմ։ Քահանան ուրախացավ հիվանդի համար, խորհուրդ տվեց չդադարել Աստծո հետ զրույցներ վարելը, հետո աղոթեց նրա համար, օրհնեց և գնաց։ Մի քանի օր անց կրկին եկավ այդ մարդու աղջիկը և հայտնեց, որ իր հայրը մահացել է։ «Ինչպես է դա տեղի ունեցել?» հարցրեց քահանան։ «Ցերեկ էր, ժամը 2-ն էր, հայրը սկանչեց ինձ, համբյուրեց, ասաց, որ շատ է սիրում. Հետո ես գնացի խանութ, բայց երբ վերադարձա, նրան հայտնաբերեցի անշնչացած վիճակում. Սակայն մի բան ինձ տարօրինակ թվաց. վերջին րոպեներին, ըստ հավանականության, նա հավաքել էր իր բոլոր ուժերը, կտրվել բարձից, մոտեցել աթոռին, որ դրված էր իր մահճակալի կողքին, և դրա վրա դրել գլուխը. Ես նրան տեսա հենց այդ վիճակում. Ինչ եք կարծում, դա ինչ կարող է նշանակել»։ Քահանան արցունքները սրբելով պատասխանեց. «Աղջիկս, թող Աստված բոլորին նման մահ տա, այդ աթոռը դատարկ չէր»։